Uscire, uscire, questo. Io non E ti esco. vorremmo dire anzi in ghiere c'è. Sa kill scatta, Porzan mor. che tovo un ghiere E non na love range, kill sta sa. vec. Sa che porzan che ho per vorte usci. Sto io ero gilet core, sto io ero gilet tipo. Ieri Dor sun. avi duel hak ya gilet mi. Aha, kgan bana ieri sun kaim na şeste bana. Verevi Orada hargum. can village ve üçü magazin hangar stenak. Taşı pov karna ve Bison, evet vicak. bison, bison. If you see the bison, please call me. Can I call me Jimmy? Call you. Ako. Acan. Ախպերս 10 հատ կանաչ պատրոնք չի էլի կամ 20 հատ։ Ախպերս սարի ինչքան ուզես, դե կարամ հենց այս դռան դեմը կխսի կցեմ լիքը։ Միտե կցի ես M24-ին ինչ դնեմ։ M24-ը կարիչնվի է։ Հալավ պետք չի ախպերս, կարիչնվի է, հալավ չի ջուրը։ Ապա M24-ի կարիչնվի պատրոնն են այս ձախկոմի առաջին դեպքում։ Չէ, կարիչնվի Horatsel e istu. Kna. Anaç. Protrek can uvilich vishi hangar stenak. Ախպուր պեսեն ինձ. Շատ օкнаց կլնեք. Այրես. Օրո ջան, օրո, всё, всё. Օ. Բանարա, բա. Ինչ անեմ որ. Aper mi hat hetakrkir a ints. Orel ints bam petch. Ինձ մի հատ 4x-ը գտել եմ, բայց 4x-ի զենք չեմ գտել, լավ գտա արդեն։ Բան կա, տղեմ կա 12 բանկա։ Չէ, SLR եմ ուզում։ SLR տեսել եմ, ստի արեմ։ Վերցեցի արդեն։ Չէ, ուզում ասեմ SLR եմ ուզում, то есть այդ կար, դա եկալեցի էլի։ Լավ, ես հետո ուրեմն ավտոյի 10-ով կանեմ, հա։ Չէ, զոնայի մեջ ենք, բայց քիլ կանենք էլի քշենք։ Ապեր կարանք ոտ ոտ։ Ան 416 ու գցի ես։ Ապեր այս անգարներում կա, այդ տրիադի անգարներում կա։ Հիշում եմ, ման եմ գալի ախպեր։ Չէ, լսա ախպեր։ Գտա։ Ատե երրորդ ջիլետը կա կարշնի։ SLR թե SK է, սապեր։ Դեք ես դեմներս կռիվ են տալի, կարող է թանկ խփենք։ Հա, այ թանկ, բայց այդ երրորդ ջիլետը, որ նշել էիք, որ անգարում էր։ Արա լիքնա, սա անգարերում կա։ Հա։ Okay. Արա այստեղ հենց։ Դեք այստեղ հենց դեմներս լիքը մարդ կա։ Հենց դեմս մարդ է, սա անգարի դեմը, ախպեր։ Անկարի դեմը։ Հա, հենց դե վազում ա դեմը։ Hello the bot կլնի դի։ Էх, բայց ծրվում մրվում նայում եմ։ Ինչ անեմ, վազեմ հետ կամ։ Որո՞նք է։ Ստեմ, ստես, դիմացի անգարն եմ։ Ահա, դրա կտես, սրա։ Որը սախ մարդ են, որո՞ ստե։ Արանձի քցին արա։ Հետո՞վ արա։ Չգիտեմ, ինչ սպանեց արա։ Հատո դետա։ Բազում եմ ախպեր։ Ախպեր, ես չգիտեմ, ինձ ուր դուց խփեց։ Որո՞նք։ Փոստը արա։ Քեմ քեքորը պրայսն ու չես դու գոր։ Արա հա պրայսն ու մը խփի սպանին արա։ Երկու անգարի արանքը։ Չջոգեցի ուզուց։ Արա ժայռի վրա եմ ոնց որ։ Հա բայց այդ երկու անգարի արանքը չեն տեն անձի։ Ոյ քեզ բան արա։ Արա հեն ախպեր։ Տրեք հետա բան ժայռի վրա են։ Փախավ են մի կոմ։ Թիվասա, թիվասա, բապկեն հենա լավ չէ։ Արի, արի քես միան, էլի։ Հենա լավ դես։ Բապկենը դեից կարողա չերևա։ Հենա լավ։ Մի վարքյան, մի վարքյան։ Օպլաշ, մեր, մորմշ։ Չէ, չէ, ինգեր ունի, ինգեր ունի։
Այստեղ մեկին մշը սրի։ Ընկերներ, բապկին ոտից են գալի, քոնն է թե։ Շո գիտեմ, չեմ լսում։ Ընկեր էլի ժայռի վրա է։ Գնաց հանի։ Սպասի, սպասի։ Այստեղ են, Հակոբ, չոտկի կետը դնում եմ ուղդեն։ Գիտեմ, մի վարկյան պրոստը։ Սրանք ինձի դժվար տեն անախպեր։ Արելա, ոնց հելն եմ ստ, ահա։ Կետի տեղից են դուս գալու իրանք, բապկեն։ Որդի՞։ Այտեից են դուս գալու իրանք, հետ չեն է թե, էլի։ Մի հանին պրծամ բուժվան։ Հեսա։ Սո, ես սինան դիմավորում եմ իմ աստե։ Ապ, բայց պտի դուց օգնես։ Հե, չի տենումարա, որ դուց օգնի։ Որորդ տենամ բոգնեմ, էլի։ Ես դու ես կշում։ Չէ, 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 սի ուրիշ, հենա, իրանք են։ Հեսա, վիլիսով եկան։ Բապկեն, տենում ես։ Հորո, այս, չորս օգի են։ Ուր է կան վիլիսով։ Հետ վերևը, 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 հետ ամենասկալայի վրեն վիլիսով են։ Սի մեկի։ Հարա բավքին դզմարը։ Հավայ են գրակում են, չեն տեսեք ոտերը։ Ոխ, հորը։ Մեկին կցել եմ։ Բուժվի, բուժվի։ Հարա բավքին նիկիտ ներքև։ Այդ ենց։ Հում եմ, էտ ինգացա։ Բավքին կողոտ մարդը։ Քեզ եմ անգալի, ասեմ իմանաս։ Արա սիր ձև կայնա վարա։ Գցել եմ էլի սրան։ Նրանք զոնայի մեջ կմեռնեն արդեն։ Սպանել եմ սրան։ Հարա բապ, ոչ մեկ չի կասկացի քո։ Բաթը բաթը։ Ապել խփի են մեկին էլ բրծնենք, էլի։ Է, չկա են, չի երևում են մեկը։ Պապ, կարողա թեքվես եսքում, ստե ավտո է կասկացի։ Ապել քեզա նայում, հա, քո ուղղության վրա է նայում։ Ես անթատ շիֆթ եմ անում տենում։ Չէ, չէ, ես այս ասեմ ուր դա ինքը։ Այս կոմնա։ Բապկեն աչնայի։ Աչ, մի այտա, այդ բայց այդ սկալան չես տենա, այ այնտեղ չես տենա դու։ Դրանգերը էլ չկա, всё, այդ մեկն է մնացել։ Հա, այդտեղ, արա, բայց վիլիս էլ կաստեմ, մենակ էս ավտոն չի։ Չէ, չէ, վիլիսի վրա այնքան եմ կարակե, վիլիսը բան չի։ Հակոբ, բապկենը չի տենում, արա, մասկվիչ չի, դե կերեր ինձ մասկվիչին անուն մի դիր։ Բանա, բապկենը այն բանը չի թողում, որ տենա։ Էս էս, այսպես։ Պապ, դու արի մի հատ դուրս արի, էլի, արի փողոց։ Պապկեն, գնա անձի կանաչ լիքը պատրոնկա, գնա վեկալ։ Չգիտեմ։ Միշկագոս։ Լիքը կանաչ պատրոն ունեմ, գնա վեկալ։ Պապ, դու կվազես, պրոստը դու սեթան դու կամ։ Այսպես գնա, այս հա լավ, չէ, չէ։ Զոնայի մեջ աչի վրա աներ, ես այդ երկու անգարի արանքն էի։ Ախպերս բոլիկ մոլիկը չունեմ, էլի։ Ունեի ես, այդ հետ վերցնեի։ Լիքը ունեմ։ Պրոստը սենց զոնի բերնով գալիս եմ։ Հարգելի ունկնդիրներ, հիմա Հակոբն է քշում մեքենան, մենք մեքենային ենք նայում։ Գցի էլի, բոլիկ գցի, վերցնեմ նոր գնա։ Ար։ Հակոբը կիսվում է իր դեղամիջոցներով, դեղահաբերով։ Այս խաղի մեջ մի հատ մինուս կա, բոլոր պերսոնաժները նարկամաններ են։ Դոպինգի վրա նստած, դեղանող։ Կուզես մի հատ արագի մեջ տուն մտնենք։ Հա։
Հա, ախպեր, ես նոր չեմ ասում։ Էն ուժեղ ավտոն վերցրա։ Ուժեղ։ Եվա շտուրմըն։ Լավ է էլի։ Գազարը գնա ապա։ Փուսը, օյա։ Гениально. Կարապինկա։ Մագազին դու վերցրիր։ Հա, քչա։ Լիքնա մոտս։ Սպուլիմյոտս շեդևրը։ Ստրես բոմբա։ Ստիճումս ի՞նչ տիպի ավլաց ասթե։ Տխ։ Սա դեռ նրա վեշի մեջ էր, հակ ջան։ Ահա։ Արա լսփաս հերը։ Ահա մեջը լիքը բաներ ունի, ես եկաբան վերցալամ։ Զուգա։ Ու։ Լինա կամար։ Լավ կանաչ պատրոն հասկցանք, բինտ մի քիչ, ահա։ Վսյո ախպեր, կարոնք է թանք ես պատրաստեմ։ Մի հատ խփի վառոդին միշտ։ Հա, չէ։ Արմեց բոլիկի պակասություն կա իրականում։ Փորսած մեկից ունեմ, մի հատ մեկից, նայ թե բանից։ Չէ, սա 3 հատ կա։ Աչի վրա, ձախի վրա կներես։ Կարող եմ ունենալ մի հատ իջի ստուդիո ուզում ես շուտ։ Զիբիլնա։ Բոմժ բոտ էր, էլի։ Սոտոս Սիչորս կամ մոտոս։ Սկոմի վրա են կրակում, հա։ Նման է։ Աչ հոտ։ Դենա։ Ո՞նքին երկուսին արա ոնց մի անգամից։ Բարի նրանց է բացեն, էլի։ Ավտոյի տակ ընկան մի ամիտ։ Բայց մարդ է ինձ սրան։ Հա, բա ինչ էի նրան, գիտես ինչ ձևի զինված էր 6x-ով բանով։ Գոր Ներնով կուրիտ ստարոնքի, չէ։ Երկուսի համար մի հատ վեշա։ Իրար կողք որ ընգնում են, տենց հա, հերթով սկրոլ պետք է անես։ Հա մի րոպե ինչ ունեմ, որ այս բաները վեկալ եմ, որ այս սպրիշները… Ինչ է ուզում վերցնես, ապեր։ Ապես սպրիշները վեկալ է, բայց պադրուրի լան չի մնացել, բայց ես իշտ լան։ Որա, բապ, բայց ես կեզի տարի սպրիշների ստամ, էլի։ Ար, ես երկուած սպրիշ կարամ տամ կեզ, ար։ Լավ, կարամ միած սպրիշտամ էր 3 հատ բան։ Ադե դու ինչ ուզում ես պետ։ 3 լևել ա մեկ ասում։ Արա խաղը պրծավ։ 29 հոգի մարդ կա, ինչը պրծավել ես։ Չէ, վրաս ցնում է, որ կրվենք։ Մտնի շուտ։ Ինքն է կպնի։ Ուզում ես գնակցի ձորը մեզ։ Շատ լուրջ խաղ եղավ։ Բապկեն այն ժամանակ, որ հանգարց Հակոբին խփում էին, ես գրանատը գցում էի, ինստրակցնում էի, որ իրար հետ խաղային։ Իսկ Հակոբը երբեք այդպես բան չարեց։ Ադե դու մենակով մնաց, որ հավայի պատերի վրա ես գրանք։ Չար, առանց գորի խաղը չի ստացվում։ Հա, բայց… Ոսո՞ն էր ապրում։ Բապշը չի ստացվում։
Վասիլիսին։ Էինա։ Ուղիղ վրանը մետրո։ Որը սրանք գցել է։ Հայ քո արեսի թռա։ Հələ որ դա գոլ խփի, որը սարը դեռ խփի փարտաուտ։ Զինվիատ կախը։ Սկավա դրոպակցում ու։ Պեսովա։ Այս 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 ծառետը։ Արդեր հաստատ կարասնա։ Դա չնայած մեզի բամբ է։ Օկայ, հա չէ։ Ես ուքին եմ գողնում։ Յոթուկ եմ։ Պես չկային ես, կային ես, հանգար չկային ես։ Այն չէ, դա լիշ կարնում։ Դա լիշ կարնում։ Հրա, աչի վրա էր, աչի վրա էր, հենա։ Արա ձա, հիմա ձա, հիմա արդեն ձախն արա, այնվախ աչի վրա էր։ Վայ։ Ավսե լավ։ Սա սա ոչ։ Արա որ չի սովորցնում ընձի աչու ձախ, արա Հակոբ ջան։ Էս, արա լավ քո։ Քիչ ես խառնե։ Ես երբեք չեմ խառնում։ Հակոբ, ոշում եմ դուք։ Չէ, չէ, ախպեր, սա դի բոտա։ Քի վրա հետ քշի։ Ալո։ Սով էր ստարզանն արա։ Ինչ է, ինչ պատրոնա։ Փառերկու հատ ու 18 հատ մնացել է։ Չէ, ինչ պատրոնա։ Ապեր գնացեք վերցեք էլի դրանց։ Արա խի լյուտ չարին դի։ Սաղին խփեցիք բրծակ արա լյուտ անեիք։ Սաղին մարտին գախտե։ Ֆրա հետ էլի։ Ես բանարա ես։ Հեսա հենա մստունա։ Ուզես։ Չգիտեմ։ Զգուշ եղեք, թե մարդ կլինի։ Վերցեմ։ Թո իրանք զգուշ են։ Խաղի որակից չես զգում, որ իրանք պետք է զգուշենան։ Փոխարա։ Օպա։ Էդի օպա չեր, ավտոն տրորեց ոտըդ։ Չի արա, բայց։ Ապեր առի ես քեզի տամ մի քիչ պատրոն լուր նավսյակի։ Օրը 8-ից։ Ես ունեմ։ Արի ես կամ մանչանի ես։ Քանյակ պատրոնքի փորձան այդ։ Ահա։ Ավրիս։ В принципе, бац էլի կարամ տամ, գիտես 160-ը զարիժա տարած է։ 4-6 4-6 SH։ Ես կոտ բոլիկ թրծրի, հա, ստոց։ Արա տա ախպեր էսի։ Չէ, չէ, всё, ախպեր, սախ կլատուշն։ Արամ 5-ը տամ, նայ։ Չէ, չէ, չէ։ Բաբկեն, հենա այդ այդ բարձրից նայ այդ ուղղության վրա, Բաբկենը։ Ես էի հանգիստ։ Ահա, Բաբկեն, աչի, այ հիմա քեզանից աչ, 8x-ով որ նայես կտենաս, է, այ ուղղ, չէ, մի քիչ ձախ արա։ Այդ ուղղության վրա։ Բանը ձեների համար եմ ասում, էլի որ նայես։ Հլա, հեսա նայ։ Ավտո։ Գալիս՞ա։ Չէ, կայնացել։ Չէ, կայնացել։ Գալիս՞ա էս։ Հիմա քո ձախից եմ լսում ձենը։ Ահա։ Էսը մեր ավտոից մի հատ դեղի։ Սպեշուտ կայն։ Ավտո մոտենալու լինի, ասեք, ստվոլը։ Էլի ձախ նայ, Բաբկեն։ Էս 8x-ը շատ լավ ացուց տալի։ Ձախ։ Էլի ձախ գնա։ Էլի ստար ախպե։ Այ ուղղության վեր, ահա։ Հենա, տեսար ձախ։ Ձախ, մի քիչ էլ, այ հետ այ ծառի հետևնա, հենա։ Կամա ջիլետ չնոշ չկտած ոչ, լավ դեմ։ Ոնց չի կպնում։ Հերոյա, վերև պահի իր գլխից մի քիչ վերև։ Հա։ SM 24-տաս բայր ունի։ Ահա, այստեղ սա այդ զակոնի ֆիզիկի բան են անում, բայց դա ի՞նչ որ դուս եկավ բանից։ Հա։ Չէ, հա մտել էս ծառետը բուժվում է իմ ջոկերով եզը։ Ապեր 5-րդ ֆազանա, չէր կար այդքան մնա։ Ավտո է գալիս դե։ Ավտո է գալի, ախպեր։ Բաբկեն, էլի ծառի մոտ, հենա, լավ, հետևնա։ Էլի ծառի հետևը, Բաբկեն։ Որ հանգարց ավտոն գա, բան անես էլի ֆրոս։ Ավտոն ուր է, բայց։ Ապեր ավտոն գնաց ձեր դեմը։
Հակ հլը կետը դիր մորդ եմ Են աղպետ, չգնաս են տան մոտ Չէ թաս, այս տան մեջ է Չէ, չէ, դուտ կետ Բապկետ, ես ձախ, հա, այդ է Հապ, հեն, հեն, տեսար Բանով Բան ինչա Ստրիլյալ կովքո Հեն, այն այդ դրան մոտ Դուրը ճարթում ա կստացի, քեզի հետ էլ ասեմ Որ կերակում ես դրան հետևն ալնում, ծխում ա դուրը բապկեն Ահա, հա, հա Տան մեջը վազավ Բապ, հա Սիրանք ու պչ են նայում էլ եսքում Ավոն հետևից էլ են էլ Բապ սպասի էլ պանուսում Հակ, բապկեն մյուս ընգերոչը Միվարկյան, միվարկյան եկա Կալպետ, հենա դրան կող, դրան, դրան մոնտակ այնաս, դրան հետև նայտ են, մյուս, այ, աչ, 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 հենա Այդ ես դրնով խպի, դրնով այդ ձպ խպի, այդ ու Բապկեն մտի վազի է տան մեջ Խպի, հետ ենց խպի Ապեր ինչի համար ավազում, պասեք էլի Հանգիս, հանգիս Ոյ քորո Քորո տվեց կոստա քորո Որը ոնց բայց ջոգեց Ինչտերի հետ է Բան Բոմբա Հա բե դուր ես Արա տան մեջ առաջի հարկեն այն որ բոմբը տվեցիր Հենա գնաց ընկերոջ բանի Հակոբ Հակոբ սպանի գնացել է ընկերոջ Է դու քցիր է Հա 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 բայց դու դրան մոտ Ոնց հա Շո Ոյ հա փակ Հա դու չէիր, գցես պիտակ ծուխը Միրոպե էլի Ապե գալու են իրանք մոտ Չեն գալու մեկին խփեցիր էլի ինչ Իրեք հոգի չէին Երկու հոգի էին Բա այն մեկի քիլը տվեց մի բապ Հակոբ երկու հոգի էին, որտև ավտոյով է դեղին, երկու հոգի կարան գան Ապե մի վարկան, բայց էտի Հա հեն արա Սյուրա Բապկեն դռնով Ես քարի հետևն է Արա բան չմնացել Հակ պադրոն Արա մի օքի մնացել է Հակ պադրոն Արա ես կողքինին լյուտ արա բապկեն Բապկեն են ներսի ինգացին գնա լյուտ արա Այդ առաջի հարգը քո կողը մարդ կար Ապեր գնա լյուտ արա դրան խիչ ես հետում Մտի առաջի հարգը Արա ցավը տանեմ տենում ես խփում են էլի մի վարկ քո հետ չեմ հակոբ դու որ դու այդ հաս լյուտանես չէ այնքան ես խոսում հորս հրավ ձեն չի լսվում պետք էլ չի արա ապե 13 հատ պատրոն ունեմ 160 զարիժատ արած արի հեսա աչի վրա բապկեն այսը բապ բապ արի սրան մի հատ հեսա կետը կմտնենք այն տան մեջ դրան լյուտ կանենք ապեր հեսա այս առաջի ընկածին խի չեք անում որ ես չեմ ջոգում Եկալ բապ, այդ առաջի Հենա Եթ ով խպեց արա դրան Բապ զգուշ Ապեր մի հոգի ա մնաց է Ապեր մարդ կա տան մեջ մարդ կա բապկեր Ապեր ջան Հեսա խպի բապկեր Սյո, սյո Սյո, սյո, սյո Արա խիչ եք լսում ընձի արա Արա գորջան, որը սարև չես պատկերաստի, ինչքան ես դու պրոստը պատկերաստի Արա ես ինչքան եմ օգնում Արա լավ էլի աղբորպես